Միջանցքային թեմայով հակաիրանական քարոշչական արշավով եւ այլ սադրանքներով ուղեկցվող թուրք-ադրբեջանական զորավարժությունները կրում են եղբայրական բռունցք անվանումը։ Դրանց ընթացքում մշակվում են նաեւ գետերի վրայով կամուրջների տեղադրումը, դեսանտի իջեցումը պայմանական հակառակորդի տարածքի խորքում։ Ցուցադրված կադրերում նրանք հատում են Արաքս գետը։ Զորավարժություններին մասնակցելու նպատակով Բաքու են ուղարկվել թուրքական F-16 ինքնաթիռները։ Մինչ այդ դրանք Ադրբեջանում էին 2020 թվականի հուլիսին համատեղ զորավարժությունների համար, այնուհետև մնացել էին սեպտեմբերի պատերազմի ժամանակ։ Հետո արդեն հայտնվել են 2022 թվականի սեպտեմբերի համատեղ զորավարժությունների ժամանակ Հայաստանի Հանրապետության դեմ սանձազերծած ագրեսիայից օրեր առաջ։ Այս ամենը ղեկավարվում է 2021 թվականի սեպտեմբերին Թուրքիայի կողմից Ադրբեջանում ստեղծված հրամանատարական հատուկ խմբի կողմից, որտեղ ընդգրկված են առնվազն 3 թուրք գեներալներ՝ Բախտիար Էրսայա, Աբդուլա Գաթերչին և Էնդեր Գյուները։ Բախտիար Էրսայա ղեկավարել է ադրբեջանական բանակը Արցախի դեմ սանձազերծած ագրեսիայի ժամանակ և հետո մնացել է Ադրբեջանում։ Այսօր իրանցի զինվորականներն ու քաղաքական գործիչները հնարավորություն ունեն հերադիտակները ուղղել Արաքս գետի հակառակ ափին, հետևել 21-րդ դարի զենքով զինված Ադրբեջանի և Թուրքիայի բանակների համատեղ զորավարժություններին և ստանալ սպառիչ պատկերացում այն մասին, թե ինչ է ժամանակակից բանակը և ինչի է այն ընդունակ, գրել է ադրբեջանական քարոշչական կայքերից մեկը, փաստացի հաստատելով, որ այս զորավարժությունները ամիսներ առաջ Իրանի անցկացրած զորավարժությունների պատասխանն է, կամ գուցե նաև մկանների ցուցադրումը հարձակումից առաջ։ Նինա Հայրապետյան, Օռ Լրատվական։